Ամբողջ օպերացիան տևեց 2 ժամ 28 րոպե։ Սա ըստ ուրեմն Chairman of the Joint Chiefs of Staff, հա, այդ գլխավոր տարբեր ուժերի հրամանատարությունների կոմիտեի նախագահի տվյալներն եմ ասում։ Ինքն էլ այնտեղ թարգմանեք ոնց ուզում եք, կարևոր չի։ Բայց ի՞նչն է նպատակը, որ մտնեն եւ Վենեսուելայի պրեզիդենտ Մադուրոյին, տվյալ դեպքում նաև իր կնոջը ձերբակալեցին, ես այդ բառը մտածված եմ գործածում, ձերբակալեցին ոչ թե զինվորականները, այլ օրինապահ օրգանների մարդիկ, տվյալ դեպքում DEA-ից եւ դատախազությունից, եւ իրեն տեղափոխեցին ամերիկյան ծովային ինչ-որ ռազմանավի վրա, հետո բերեցին Միացյալ Նահանգներ, կոնկրետ Նյու Յորք, որովհետև ինքը արդեն վաղուց 20 թվականից Նյու Յորքի հարավային ուրեմն շրջանի դատախազության կողմից մեղադրված էր նարկոտրաֆիկինգի եւ նարկոտերորիզմի մեջ։